Բնապահպանության վարչությանը հանձնարարական 165 ներկայացնել օգոստոս ամսվա վերաբերյալ օդի որակի չափման սարքերից ստացված տվյալները։ Պարոն քաղաքապետ, տեղեկացնում եմ, որ օգոստոս ամսվա ընթացքում Երևան քաղաքում տեղադրված օդի մոնիտորինգի 85 սարքերից ստացված տվյալների վերլուծությամբ ցուցանիշը օդում 2 PM 2.5-ի կամ մանրահատիկ փոշու պարունակության վերաբերյալ կազմել է 12.3 միկրոգրամ մետր խորանարդ, ինչը չի գերազանցում օրենսդրությամբ սահմանված թույլատրելի կոնցենտրացիան, որը 35-ն է, 35 միկրոգրամ մետր խորանարդ, և նույն ժամանակ ուզում եմ նշել, որ այս սարքերը տեղադրված են շինհրապարակներում, այսինքն փոշու կոնցենտրացիայի աղբյուրների կենտրոններից մեկում։ Այս պահի դրությամբ նշեմ, որ սարքերի թիվը ավելացել է և կազմում է 117 սարք։ Շատ լավ, Տիկին Հայկազյան, այստեղ կարծում եմ ամենամեծ խնդիրը կայանում է նրանում, որ մենք մեկ պետական մարմին, ՊՕԱԿ-ը, հիդրոթերևութաբանության և մենք իրարից տարբերվող տվյալներ ենք տալիս։ Ես հիմա օրինակ մեր օնլայն սարքերը բոլորը տեսնում եմ, յուրաքանչյուր րոպե և ժամ այդ սարքերը, այս տվյալները տալիս են։ Միգուցե մեթոդաբանության մեջ է խնդիրը, խնդրում եմ ՊՕԱԿ-ի հետ հասկանալ, ինչումն է խնդիրը, բայց համենայն դեպս այն, ինչ որ տալիս են մեր սարքերը, կարելի ասել նույն ավտոմեքենաների մեջի սարքերով էլ հաստատվում է, այսինքն այն քննարկումները տարաբնույթ և այն կներեք արտահայտությանս համար լեգենդը, որ Երևան քաղաքում օդի որակը շատ վատն է, մասնավորապես շատ փոշոտ է, և փոշու հիմնական ցուցիչը 2.5 այդ PM 2.5 ցուցիչն է, որը որ այս սարքերով արդեն որերորդ ամիսն է մեզ կամ ցածր փոշոտվածություն են ցույց տալիս, կամ միջին փոշոտվածության ամենացածր շեմը, և անկեղծ ասած որևէ տրամաբանական այլ հիմնավորում և պատճառ չեմ կարողանում գտնել, բացի այս մեթոդաբանական տարբերություններից։ Խնդրում եմ հասկանալ ինչումն այս տարբերությունը, որովհետև 117 սարք միասին չեն կարող սխալ տեղեկատվություն տալ ամբողջ քաղաքից միաժամանակ։ Եվ սիրելի երևանցիներ, կարող եք դուք էլ մտնել և Երևան AM կայքում հասանելի դրված են այս բոլոր սարքերը և տեսնել, թե ինչ փոշու պատկեր ունենք Երևան քաղաքում, խնդրում եմ պարզաբանումը ստանալ և նաև հրապարակել։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։